Հավանաբար շատերը կհիշեն Պեչ Ադամս ֆիլմը եւ նրա Ռոբի Վիլյամսի մարմնավորած հերոսին՝ բժիշկ ծաղրածու Ադամսին, ով մարդկանց բուժում էր ծաղրածուական համարների միջոցով։ Իրական Պեչ Ադամսը Հայաստանում է։ Նա ռուս ծաղրածուների հետ պատրաստվում է այցելել Երևանի, Գյումրիի, Վանաձորի եւ Դիլիջանի մանկական հիվանդանոցներ, մանկատներ, հանդես գալով յուրօրինակ ծրագրով։ Պեչ Ադամսը բժիշկ է, միաժամանակ ծիծաղի հոգեթերապիայի եւ հիվանդանոցային կլոունադայի հիմնադիրներից է, ով բարեգործական բժշկական ծրագրեր է իրականացնում ամբողջ աշխարում։ First interview with a patient is 4 hours long. Իմ առաջին հարցազրույցը հիվանդի հետ տևում է 4 ժամ։ Ես յուրաքանչյուր հիվանդի այցելում եմ տանը եւ փորձում եմ հասկանալ, թե այդ քննադատությունը որտեղից է գալիս։ Ո՞վ կարող է ասել, որ քննադատությունը կարող է հաղթել սիրուն, հումորին, ուրախությանը։ Ինձ հաճախ հարցնում են՝ մարդուն ինչն է առողջացնում։ Այս երեքը մարդուն առողջացնում են։ Մարդկանց բուժելու կարևորագույն միջոցը նրանց դեպրեսի վիճակից հանելն է, իսկ դեպրեսիան միայնության մեջ է, կարծում է Ադամսը։ Նրա բժշկության հիմքում սերն է եւ անշահախնդրությունը։ I feel in my country, the United States, Իմ երկրում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բնակչությանը կառավարելու ամենաարդյունավետ միջոցը նրանց դժբախտ եւ ձանձրացած պահելն է։ Նա համոզված է, որ ծիծաղը հիվանդներին օգնում է նաև ֆիզիկապես։ Իր խմբով Ադամսը տարվա ընթացքում այցելում է տարբեր երկրներ, ծաղրածուական հագուստներով ներկայացումներ կազմակերպում հիվանդանոցներում, մանկատներում եւ ինտերնատներում։ Հիվանդները նրա ներկայացումների շնորհիվ կարողանում են արագ հաղթահարել տարբեր թերապիաների ազդեցությունը եւ դուրս գալ դեպրեսիվ վիճակից։ 1970-ականների սկզբներին ԱՄՆ-ում հիմնել է Բարի առողջության ինստիտուտը եւ բժշկական անվճար օգնություն է ցուցաբերում։ Բուժող ծաղրածուների այցը Հայաստան կազմակերպել է Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի համահիմնադիր Ռուբեն Վարդանյանի եւ պետական կառույցների համագործակցությամբ։ Վարդուհի Գուլուլով, Արման Ղարիբյան, Գևորգ Նահապետյան, այսօր։